Ողջույն սիրելիներս, դուք դարձյալ Նունեի խոհանոցում եք։ Այսօր պատրաստելու ենք շատ հետաքրքիր բաղադրատոմսով տոլմա։ Սիրելիներս, նախորդ թողարկումներից մեկի ժամանակ ես արդեն պատրաստել էի տոլմա, բայց արձագանքները այնքան շատ էին, որ ես որոշեցի ձեզ ավելի զարմացնել, ավելի լավ բաղադրատոմսով հանդես գալ և պատրաստել տոլմա, այս անգամ և աղացած մսով, և առանց աղալ մսով։ Երկուսի համադրությունը, սիրելիներս, անկրկնելի համ է, ուղղակի ուշադիր նայեք և անցնենք գործի։ Սիրելիներս, տոլման մեր հայկական խոհանոցի թագուհին է։ Ինչքան լավ ուտեստներ ի հայտ գան, ինչքան լավ ուտեստներ լինեն, տոլման ոչ մի ուտեստի չի զիջում։ Կարծես տոլման լինի մեր հայկական խոհանոցի այցեքարտը։ Հիմա անցնենք գործի, սիրելիներս։ Ես հենց սկզբից պետք է ցույց տամ, որ ձեզ համար ամեն ինչ պարզ լինի։ Սիրելիներս, մեզ անհրաժեշտ է 4 կիլոգրամ տավարի միս։ 2 կիլոգրամը առանց աղալ վիճակում, այսպես կտրատած, իսկ 2 կիլոգրամը մենք կաղանք սալի հետ միասին։ Սալը անպայման օգտագործեք, որ ավելի հյութալի լինի։ Եթե շատ եք սիրում, շատ օգտագործեք, եթե ոչ, գոնե մի փոքր օգտագործեք, որպեսզի միսը ավելի հյութալի լինի։ Հիմա աղում ենք։ Սիրելիներս, ես արդեն 2 կիլոգրամ տավարի միսը աղացի սալի հետ, սալը ըստ ցանկությանը։ Հիմա արդեն պետք է համեմենք։ Համեմում ենք աղով։ Նա ոնց եմ փակել։ Հլա բացի։ Ավելացնում ենք կծու կարմիր պղպեղ, մենք կծու սիրում ենք, չեմ կարող չավելացնել։ Իսկ դուք նայեք, եթե չեք սիրում, մի ավելացրեք։ Ավելացնում ենք քաղցր պղպեղ։ Սիրելիներս, ես նաև ավելացնում եմ սխտորի փոշի, որովհետև սա տալիս է յուրահատուկ համ ու հոտ։ Ավելացնում ենք սև աղացած պղպեղ։ Եվ ավելացնում ենք չորացած ցիտրոն։ Ես ցիտրոնը մի քիչ շատ եմ ավելացնում, սիրելիներս, որովհետև ցիտրոնի համը շատ հաճելի է։ Եվ վերջում ավելացնում ենք բրինձը։ Որպեսզի միսը հյութալի լինի, մի քիչ ավելացնում ենք գոլ ջուր և պատրաստում ենք ֆարշը։ Ֆարշը մի քիչ պինդ է, նորից մի փոքր գոլ ջուր ենք ավելացնում, մինչև ստանանք մեր ուզած ֆարշը։ Սիրելիներս, տոլմայի շատ տեսակներ կան, ես ձեզ խոստացել եմ, որ հերթով բոլոր տեսակներին պետք է անդրադառնամ, բայց այդ բոլորից ամենահամով, ամենաընտիր տոլման սա է։ Դուք կարող եք սա պատրաստել նաև տոներին և զարմացնել ձեր հյուրերին։ Հիմա արդեն ես նախօրոք խաշել եմ կաղամբի
թուփը, ավելորդ մասերը հեռացրել եմ, քանի որ մենք շատ ենք սիրում խաղողի թուփով տոլմա սիրելիներս, ես չեմ կարող մի որոշ մասը խաղողի թուփով չփաթաթել։ Հիմա արդեն անցնում ենք փաթաթման աշխատանքին, շատ ուշադիր եղեք, սա սովորական տոլմա չէ։ Ինչպես նկատում եք, ես տոլմաները ափսեի մեջ եմ դնում, կաթսայի մեջ չեմ դնում։ Հիմա փաթաթելուց հետո մեզ շատ հետաքրքիր պահ է սպասվում։ Ուշադիր հետևեք եւ կտեսնեք։ Ես չեմ պատկերացնում մի ընտանիք հայկական, մի ընտանիք, որ տոլման չսիրեն կամ ինչ որ երկրորդական ուտեստ համարեն։ Տոլման միշտ մնում է մեր ամենալավ գնահատված ուտեստներից մեկը։ Հայկական խոհանոցի զարդն է։ Սիրելիներս, մենք արդեն աշնան եղանակն ենք վայելում, Դիլիջանում մի քիչ աշուն ավելի շուտ է գալիս, արդեն համարյա առավոտյան երեկոյան ցուրտ է լինում։ Սիրելի հետևորդներ, նորից ուզում եմ իմ շնորհակալությունը ձեզ հայտնել, շատ շնորհակալ եմ, որ միշտ հետևում եք, լայքում եք, բաժանորդագրվում եք, շատ շնորհակալ եմ, մենք արդեն բավականին մի մեծ ընտանիք ենք դարձել։ Էլ չեմ խոսում ձեր դրական, գեղեցիկ մեկնաբանությունների մասին, շատ շնորհակալ եմ սիրելիներս բոլորիցդ։ Հիմա արդեն խաղողի թփով ենք փաթաթում, մեր այգու խաղողի թուփն է։ Սիրելի հետևորդներ, հիմա եկավ ամենակարևոր պահը, ուշադիր նայեք։ Հիմա մենք տոլման տապակելու ենք յուղի մեջ, ամեն կողմից 2 րոպե։ Մի քիչ ազատ դնենք, որ շրջելիս հարմար լինի։ Նույն տարբերակով
Մյուսներն ենք անում։ Սիրելիներս, մենք ավարտեցինք կաղամբի թփով տոլմայի տապակելը։ Երկու կողմից պետք է ոսկեգույն ստանանք եւ վերցնենք։ Հիմա եկավ ամենահետաքրքիր պահը։ Ուշադիր հետևեք, անցանք առաջ։ Հիմա շերտ դնելու ենք, բայց խաղողի թփով տոլման չենք տապակում։ Միայն կաղամբի թփով տոլման ենք տապակում։ Առաջի շերտը դնում ենք կաղամբով փաթաթած տոլման։ Այսպես երկրորդ շերտը դնում ենք տավարի միսը, այսպիսի կտորներ եմ ես վերցրել, դուք կարող եք ձեր նախընտրած կտորները վերցնեք։ Լոլիկներ ենք ավելացնում շերտ։ Իհարկե մի քիչ, պետք չի շատ, որովհետև մենք տոմատի մածուկ պետք է ավելացնենք։ Հիմա ավելացնում ենք խաղողի թփով փաթաթած տոլման։ Սիրելիներս, ես մենակ կաղամբի թփով տոլման տապակեցի, խաղողի թփովը չենք տապակում։ Այսպես շարում ենք, անմահական համ է ունենալու սիրելիներս, փորձեք եւ ինձ անպայման գրեք։ Նույն հերթականությամբ շարում ենք կաղամբի թփով տոլման, նույն գործողությունը կրկնում ենք հաջորդականությամբ։ Չմոռանանք մեր դափնու տերևները, և տավարի միսը։ Սիրելիներս, տոլման պետք է սիրով պատրաստել, որպեսզի համով լինի։ Դնում ենք նորից մի երկու հատ լոլիկ։ Հիմա անցանք հաջորդ շերտին։ Հիմա նորից ավելացնում ենք կաղամբի թփով տոլման։ Եվ վրան դնում ենք տավարի միսը, այսպես։ Մի երկու հատ լոլիկ ավելացնենք վրան։ Հիմա արդեն տոմատի մածուկը մի փոքր ջրով բացենք և ավելացնենք մեր մասսային։ Մի փոքր թանձր անենք, որպեսզի ավելի լավ ստացվի։ Վերջում սիրելիներս աղ ավելացնենք, չնայած մենք ֆարշին ավելացրել ենք, բայց ընդհանուր պետք է համը ավելի լավ տեղ է գալու համար աղ ավելացնենք մասսային։ Վերջում ավելացնում ենք աղը և տապակած տոլմայի յուղը։
Դնում ենք կրակին, ջուր եք ավելացնում, մինչև մասան ծածկվի։ Ինչպես բոլոր տոլմաների պատրաստման դեպքում, այնպես էլ այս դեպքում պետք է ափսեն շրջենք վրան։ Ափսեն շրջում ենք, որպեսզի համաչափ եփվի։ Այսպես, սպասենք մինչև եփվելուն։ Դա ինչ սիրելի հետևորդներ, վերջապես մեր տոլման պատրաստ է։ Շատ համեղ է, ամբողջ խոհանոցում բույրը տարածվել է։ Դե ինչ հարգելի հետևորդներ, արդեն ավարտեցինք մեր տոլմայի պատրաստումը, պատրաստեք, համտեսեք և մեկնաբանություններում ինձ անպայման գրեք, տեսնեմ ոնց է ստացվել ձեզ մոտ։ Խնդրում եմ լայք եք տեսանյութը, որպեսզի այն հնարավորինս շատ տարածվի և բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ համեղ բաղադրատոմս։ Ձեզ հետ Նունեն էր, կհանդիպենք հաջորդ համեղ բաղադրատոմսի շրջանակներում։ Բարի ախորժակ։